Քանի ես պաշտոնի էի, ամեն ամիս ադրբեջանցիները, երբ որ պաշտպանության նախարար, ինչ որ քանակի գերիներ վերադարձնում էին։ Հանդիպումներից մեկի ժամանակ Ադրբեջանի մեր, այսպես ասած, հակառակորդ կոլեգաների հետ, Այո, գործընկերների։ Ընկեր չկա, դրա համար չասեցի, հա։ Հակառակորդ կոլեգաների մեջ ասեցի, գիտեք, ասի, երկու ձև կա։ Առաջինը, կամ դուք մեզ տալիս եք մեր գերիներին հետ, առանց որևէ մի բանի, նախապայմանի, քանի որ կա այն ժամանակ փաստաթուղթ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այդ շրջանակներում համապատասխան կետ կար։ Կամ երկրորդ տարբերակը, մենք սկսում ենք գողանալ ձեր զինվորներին, ես հրաման կտամ գողանան ու կփոխենք։ Հակառակ դուք էլ գողանաք ու տեսնենք սա ինչի կբերի։ Այդ ժամանակ ադրբեջանական կողմը հասկացավ, որ պետք է քիչ-քիչ տալ։